Հերթական մեր հարցումը TV-յոթ ընտրատարածքում էր, որտեղ 2007 թվականից պատգամավոր է Սամվել Ալեքսանյանը։ Վերջինս մեզ չհիասթափեցրեց։ Հարցման ենթարկվածներից բոլորն էլ ճանաչեցին իրենց պատգամավորին և տվեցին դրական գնահատականներ։ Հա, բագերը կարգավորել է, մեր բագերը կարգավորել է։ Դպրոցի մոտի, 184 դպրոցի, մեր բակը, որտեղ ես բնակվում, այնտեղ կարգավորել է, կառուցել է եւ այլ ամեն ինչ, ասֆալտա պատել է, դալ ասեմ, առաջ ընթաց կա։ Դե ինչ, մարդ է, էլի լավ աշխատում է, լավ էլ օգնում է քյասիբ քյուսուբներին, ուրիշ ինչ կարելի ասել, լավն է։ Ելի բայարգը ուրիշը գա, պետք է ավելի վատը լինի, ելի լավը հներն են։ Լավ մարդ է, ինչ կարամ ասեմ, լավ մարդ է այդ մարդը։ Ինք աշխատող տղա է, աշխատում է, տարածնել, տարածքում էլ հարգում են, իրան սիրում են այդ քամին։ Ուզեիք նորից իրեն տեսնել այստեղ պատգամավորը։ Իհարկե, եթե լավ աշխատի, ժողովրդին օգուտ տա, կուզենք։ Սամվել Ալեքսանյանին շատ լավ ենք ճանաչում։ Ինչ կարող եք ասել իր գործը։ Ինքը շատ լավ մարդ է, շատ բարի խիղճ, մարդկանց, մեծերին, երեխեքին, հասնող, օգնող, այդքան բան կարամ ասեմ։ Իր վատը այսքան վաղ ոչ մի մալացա Սեբաստիայի կոմից ոչ մեկ վատ բան չի տեսել։ Ես դա կարամ ասեմ, ուրիշ ոչ չի բան։ Մեր ընտրվելու դեպքում ձայն կտայիք իրեն։ Այո, որ 100 անգամ ընտրվի, մենք մեր ձայնը միայն իրան ենք տալիս, ուրիշ ոչ մեկին։ Օգնել է, դաժե նոր տարվա բանի դեմը ուսանողել է, տվե բանել արել, ինչ ճիշտ է, ճիշտ եմ ասում։ Անկուսակցական Սամվել Ալեքսանյանը ծնվել է 1968 թվականին, 2003 թվականից ազգային ժողովի պատգամավոր է, 2003-ին մեծամասնական ընտրատարկով ընտրվել է թիվ 14, իսկ 2007-ին թիվ 7 ընտրատարածքում։ Պատգամավորն աչքի է ընկել իր ընտրատարածքում ակտիվ գործունեությամբ, ընտրողները պատրաստ են ևս մեկ անգամ իրենց ձայնը տալու Սամվել Ալեքսանյանին։ Կարեն Վարդանյան, Հովիկ Գրիգորյան, Սլակ AM։